Անցնենք հարցերին, հարգելի լրագրողներ, 5-րդ ալիք խնդրեմ, շնորհակալություն. Հարևան Վրաստանը Մածունը գրանցել է որպես իրենց ազգային կաթնամթերք, հայ արտադրողները խնդիրներ ունեն, մասնավորապես Ռուսաստան արտահանելի ստիպված են գրել Մածունի փոխարեն հայկական յոգուրտ. Նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը նշել է, որ չի բացառվում, գրառում է կատարել, որ մի օր էլ գան ռեյդանեն և պահանջեն վճարել Մածուն տերմինը օգտագործելու համար. Խնդրին ծանոթ եք, ինչ քայլեր են ձեռնարկվում ընդհանրապես լուծելու ուղղությամբ, և ի վերջո հաշտ ապրել են մտքի հետ, որ մեր ազգային, այսպես ասած, կաթնամթերք, թե ազգային որևէ այլ արժեք հարևանները գրանցում են իրենց անունով. Ես ճիշտ ասած, այն տեղեկատվությունը որ տալիս եք, բավարար չի, որպեսզի վերջնական պատասխան տալ, որովհետև Ա. որտեղ է գրանցվել, Բ. ինչ անվանմամբ է գրանցվել, որովհետև կա Մածուն, Մածուն և այլն, վրացականի պարագայում Մածունի է, չեմ սխալում, հայերենի պարագայում Մածուն, հա, և հայկական յոգուրտ անվանումը չեմ լսել, բայց անգլերեն լեզվով թարգմանության մեջ սովորաբար յոգուրտ բառն է օգտագործվում։ Մարիանն ապրանքատեսակն է, համացանցում լուսանկարները կան և ՅՈՒՆԵՍԿՕ-ում է բնականաբար գրանցում է եղել և ստիպված են արտահանել հայկական յոգուրտ անունով, որովհետև վրացիները ցույց չեն տալիս։ Ես պետք է խնդրեմ, հա, որպեսզի տվյալ տեղեկատվությունը ճշտենք, որտեղ ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ խոսքը վերաբերում է Մածուն որպես ոչ նյութական մշակութային ժառանգության մաս, ապա երևույթը ոչ թե Մածուն ապրանքանիշն է, այլ խոսքը վերաբերում է ոչ նյութական, այսինքն տեխնոլոգիայի մասին, թե ինչ է իրանից ներկայացնում, ինչ ֆերմենտացիա ասում, և այդ ՅՈՒՆԵՍԿՕ-ի ըստ էության այդ ոչ նյութական մշակութային ժառանգության ցանկում ընդգրկվելը դեռևս որևիցե արձագանք ապրանքային նշանների կամ անվանումների հետ կապված չի առաջացնում։ Սա պարզապես, հա, ոչ նյութական մշակութային ժառանգության մեջ ներառված հերթական երևույթներից մեկն է, բայց ելեմ ասում, տեղեկատվությունը, որը դուք մեզ փոխանցել եք, բավարար չի ձեր հարցին վերջնական պատասխան տալու համար։ Եթե իմ գործընկերներս կերպանը։ Ես ընդհանրապես ուզում եի լրացնելով պարոն Վարդանյանին ասել հետևյալը, որ դուք ներկայացրեցիք այնքան տեղեկատվություն և ես տեղյակ եմ դրան այնքան, որքանով մեկ ֆեյսբուքյան ստատուսի մակարդակում։ Ավել տեղեկություններ դրա վերաբերյալ և որտեղ է գրանցված այն պաշտոնապես, իսկապես գոյություն չունի։ Եթե ունեք այլ փաստական հենքեր, որոնք հնարավորություն կտան անել եզրահանգում, մենք դրա մասին կխոսենք, բայց խոսքը այս դեպքում ֆեյսբուքյան գրառում էր մեկ արտադրող ընկերության, մեկ տեսակ ապրանքանիշի մասին և ընդհանրապես մեկ դեպք, որ հանդիպել էր ռուսաստանյան խանութներից մեկում։ Յոգուրտը ընդունված է տարբեր երկրներում հունական, յոգուրտն ասում նաև այլ երկրներում Մածունի և այլն, բայց սրա վերաբերյալ պաշտոնական որևէ տեղեկատվություն առկա չէ։ Պարոն Բագրատյանը ուրիշ գրառում չէր արել։ Ամեն դեպքում երևույթը կա, ինձ հետաքրքիր է նաև գնացել եք, փորձել եք պարզել որևէ բան։ Չէ, պարոն Բագրատյանից դուք պարզեք, որտեղ ամենաձեր համար լուրջ հարցը, յոգուրտը, Մածունը, հույները ինչ կասեն, մեկ ինչ կասեն։ Պարոն Բագրատյանի մասին չի խնդիրը, հայ տնտեսվարողներին առնչվող խնդիրը։ Ես կարծում եմ, պարոն Բագրատյանը շատ լավ կմեկնաբանի, շնորհակալություն։ Ես միջամտեմ, տեսեք, ՅՈՒՆԵՍԿՕ-ի գործունեությունը տնտեսվարման հետ որևիցե կապ չունի։ Մենք խոսում ենք պարզապես, երբ որ խոսում ենք ոչ նյութական մշակութային ժառանգության պաշտպանության մասին, խոսքը ոչ թե Մածունի որպես նյութական արտադրության, այլ Մածունի որպես երևույթի, դրա պատրաստման տեխնոլոգիայի, դրա հետ կապված, չգիտեմ, պատմական և այլ զարգացումների հետ կապված ընդհանուր ուսումնասիրություն, այս ցուցակում կա օրինակ լավաշը, դուդուկի երաշտությունը և այլն, լիքը բաներ կա։ Ես հասկանում եմ, հիմա շատ բանսենց խոսալու ենք ու շատ երկար են գնալու, բայց ելեմ ասում, վերջնական պատասխան տալու համար անհրաժեշտ է ինֆորմացիա, ձեր կողմից փոխանցված ինֆորմացիա բավարար չի։ Սյուզի Բադրյան, ձեր հարցը։ Պարոն Քոչարյան, ապրիլի ներողություն, 44-օրյա պատերազմի պարտության հանգամանքները և ընդհանրապես պատերազմի հանգամանքները ուսումնասիրող հանձնաժողով պետք է ստեղծվեր, մենք պարբերաբար ձեզ հարցնում ենք և դուք պարբերաբար ասում եք առաջիկա օրերին։ Տարի ու կես է անցել և քաղաքական շահարկումների ժամանակը կարծում եմ անցել է, ինչու չի ստեղծվում ի վերջո և ինչու շահագրգռված չէ իշխանությունը։ Շատ պահին տվեցիք այդ հարցը։
այսօր մինչև երեկոյան դուք սպառիչ պատասխանը կստանաք։ Եվ կարելի է մի լրացուցիչ։ Այո, խնդրեմ։ Ահա։ Ինչ տրամաբանությամբ են հրապարակվում վերադարձվող գերիների անուն ազգանունները, այսինքն անձնական տվյալները, բայց պաշտպանության նախարարությունը եւ Արցախի ՊԲ-ն չի տրամադրում մինչև օրս զոհվածների անուն ազգանուններ եւ անձնական տվյալ։ Ես, եթե դուք տեղյակ չեք, ես կարող եմ պաշտոնական պատասխանը կարդալ, ուղղակի ասում են, որ չենք կարող տրամադրել, այսինքն ոչ մի հիմնավորում չի հնչում։ Ժամանակին պետական գաղտնիք, այսպես ձևակերպման տակ, շատ-շատ-շատ բաներ ուղղակի կոչված էին մնում։ Ինչու, ինչ տրամաբանությամբ, ի վերջո գերին ինքը նաև հանրային կյանքի մասնակից է դառնում և նա թիրախավորվում է։ Ուրեմն հենց դուք նշեցիք, թե ինչ տրամաբանությամբ չեն տրամադրում, եւ ճիշտ են անում, որ այս պահին ելնելով ինչ-ինչ հանգամանքներից, օրինակ ինչ հանգամանքներ, ես դա չեմ հրապարակի, բայց այդ հանգամանքները գոյություն ունեն։ Արդյոք հենց այստեղ չի թաքնված այն խնդիրը, որ թվի շուրջ կա անընդհատ տարակապություն։ Թվի շուրջ հստակություն մտցրեց երեք վարչապետը։ Դե դուք միևնույն եւ թիվը անընդհատ մեծացնելով հարց առաջացավ. Ինչ եք մեծացնում այդ թիվը, երբ որ դա գոյություն չունի, որտեղ դրանք հստակ անուն ազգանուններով մարդիկ են։ Եվ 3800-ը երբեք չի կարելի դարձնել 5000, 6000, 7000, չի կարելի։ Դա բարոյական խնդիր կա նաև դրա մեջ, շնորհակալություն։